ողորմելի տխմար է, փնովելով ուրիշներին, ասում է, չի կարելի անպատվել, վարչապետ անպատվել, վայ քո, ասում է, չի կարելի անպատվել, դա նույն բանն է, ինչ պետությունը անպատվել, ես չեմ նայել սրա տխմարությունը, ջղայնությունից, ազնվությամբ չեմ նայել, չեմ դիտել այդ հիմարությունը, բայց վերնագրից եւ կոմետելից ամեն ինչ պարզ է։ Այ հիմար, ուրեմն Հիտլերին անպատվելը ու Գերմանիան անպատվելը նույն բանն է, Հիտլերին անպատվելը ու Գերմանացիների անպատվելը նույն բանն է, չհասկացա։ Սադամ Հուսեյնին անպատվելը եւ Իրաքը անպատվելը, Իրաքցիներին անպատվելը նույն բանն է։ Դե հիմա լսիր պատասխանը, այդ տխմար։ Քուն եմ այդպես Հայաստանը, որտեղ վարչապետը Բոզի տղա Պարչինյանը պետք է, չեմ դիտել այդ, որտեղ համբերությունը չի երիկի ջղայնությունից հետ։ Մեկտեղ գրում է, երևի այդ տխմարն էլ ասել, սա պատվի հարց է, քուն եմ պատիվը, այ անպատիվ տխմար, դու պատիվ չունես։ Հիմա ես հիշացնեմ, ով այս տխմարը, ես այն հանցավոր տխմարն է, որ 30 տարի փառաբանում էր, ու մինչև պատերազմը, այդ պատե վերջից Ղարաբաղյան պատերազմից հետո էլ, մինչև հիմա էլ փառաբանում է այդ ֆաշիստական շարժումը, 88 թվականից սկսած Երևանում այդ ֆաշիստական շարժումը։ Հիմա էլ ընկել է Փաշինյանը, էս պաշտպանում այդ տխմարը։ Ուրեմն այս տխմարը միևնույն ժամանակ փառաբանում է այդ հանցավոր Ղարաբաղյան շարժումը, մյուս կողմից էլ պաշտպանում է Փաշինյանին, որը Ղարաբաղը ուղղակի հանձնեց։ Եվ ոչ միայն սա, շատերը առ այսօր, ախր այդ ուն կնդիր կոչվածները Հայաստանի Հայվանստանյան հայվանները մի գրամ տրամաբանություն չունեն։ Դու գլում ես, հասկացեք այդ անասուն եւ տխմարի միտքը որն է, ինչ է կարոզում դա, եւ դրա նման է, որ մինչեւ 88 թվականը մենք համերաշխ ապրում ենք, պրոբլեմ չունեք, ուզում եք գնալ Բաքու, գնացեք, որտեղ ուզում եք, իրան լավ վերա ոչ մի պրոբլեմ չկա, հայերի ադրբեջանցիների մեջ չկար, եթե ինչ-որ դեպքեր կան, դա կենցաղային բնույթ է կրում։ Այս հանցավոր տխմարը եւ սրա նմանները, ասում են, լավ են արել, որ սկսեցին այդ հանցավոր շարժումը քշել ադրբեջանցիների պատերազմական զոհեր առ այսօր, ու այսօր էլ, որի հետևանքով եկան այդ Ղարաբաղցիները, թալանեցին այդ դժոխքի ապրակրոբիկ սերժիկները Հայաստանը, հետո վաճառեցին այսօր էլ Սորոսին, դրեցին էլ Բոզի տնունին այսօր, ասում են, լավ են արել։ Այս Եբիոմա տխմարը 30 տարի սա էս է կարուզը, չգիտեմ քանի տարի հեռուստատեսությունը այս տխմարը ապուշացրել է, այս սա է կարոզը, այս հանցավորությունը, սերընդներին իր հանցավոր կարոզությամբ ապուշացրել, տխմարացրել է, չի հետևանքով էլ զոհեր եկան։ Այս Եբիոմա տխմարը այսօր Փաշինյանը պաշտպանում, չի կարելի, որովհետև անպատվել, որովհետև դա բանա պետությանը, քուն է մտած պետությունը, որովհետև Փաշինյան գլուխ խեղդած վարչապետ պետք է նստատվի։ Ուրեմն դու էլ Գանդոն, Ռոբիկ Սերժիկ մի անպատվի, քուն է միացտանողը, որովհետև դրանք էլ են նախագահը։ Ուրեմն Ալիև Էրդոգան մի անպատվի, Գանդոն, ուրեմն Ալիև Էրդոգաններ մի անպատվի, Գանդոններ, որովհետև դրանք էլ իրենց երկրների նախագահներն են։ Լավ, համբերությունս գնաց, առանց հետո չարժեր էս տխմարի վրա այսքան ժամանակ ծախսել, բայց մի բան էլ ասեմ ու փակեմ, պարբերաբար ժամանակ առ ժամանակ էս տխմարը, ասում է, լսելա մակարդակը նայեք, ասում է, կանանց, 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 ոս էք, վայ քու, վայ ղզիկ բերանդ քակեմ, արդեն տղամարդ ես, հայբան, որ դու այդքան կանանց, կանանց, լսելա նողկալի մակարդակ, կամ էդ խես այդքան ասում, կարող է վախում ես, որ ասեք գյոց է, այդ տուփտա, այդ պաշլյակ, այդ տուփտա մակարդակ, էս էլ մակարդակն է, որ սրանց կողմը թքել են Զապադոյա, հասկանում եք, կողմ թքել է, իհարկե մենք չենք թքում, սա այդպես ուղղակի ասում են, իհարկե փոխաբերական իմաստով, իհարկե մենք չենք թքում անգամ մեր թշնամուկով, ցեն ամակարդակն է, որ վրեն թքելն է, սրա կողմ թքելն է Զապադոյա, փոխաբերական իմաստով, սրա կողմ թքելն է Զապադոյա։